Empire-ին եւ որ դադարում էինք ինձ հետ կրվել, ես էլ էի դառնում իրանց նման, ու ուրախանում էի իրանց առասներով, ու համաձայնվում էի հետները, որովհետև տենում էի, որ մարդիկ հարգում են իրանց, մեն ծարում են։ Ամեն օր պապայիս ու իր անգերներին ցույց էին տալի հայլուրով, ես սկսում էի գժվել։ Չէ, հասկանում իրականում ես ինչ եմ մտածում, ինչ եմ ուզում։ Մեկ ատում է իրանց ու մտածում էի, որ իրանք սխալ են, բայց հետո էլ սկսում է իրանց նման դառնալ։ Դա ինքան դժվար էր, չես պատկերացնում։ Իմ կարծիքը հերնումերս կյանքում չէին հարցնում, երբեք չէին հարցնում ես ոնց եմ, ինչի պիտի վատ լինեի, ամեն ինչ ունեի, ես պարտավոր էի լավ լինել։ Գիտես, մի օր բուջուր էի, պապայի օֆիսում էինք, հերս իր անգերոջից աղջկա ձեռքը խնդրեց, պայմանավորվեցին ու վերջ, ասա որ շատ հանդալու։ 13 տարեկան էի, ծնունդս էր, ինձ թվում է դասարան տորտ կտանեի, ինչպես մնացած երեխեք, հետո կպարենք, կուրախանանք, բայց դա չեղավ։ Ես հետրոսկի դպրոց էլ չգնացի, բայց դե պապան հոգև չէր կազմակերպել ռեստորանում, մի քանի 100 հոգի մարդ կար, ինձ էլ մեքենան նվիրեցին, բնակարան։ Ես եկա տուն ու հասկացա, որ ծնունդս անցել է, ոչ մի լավ բան իմ հետ չէ, ոչ մի լավ բան, բայց դե ամենահիշարժանը հորս նվերն էր։ 13 տարեկան էի, հորս ընկերների հետ գնացինք իր ընկերոջ դաչա, սկզբից միայն տղամարդկանցով էինք, ոչ մի կին չկար, հետո մի ավտո աղջիկ բերեցին, ես չէի հասկանում ինչ ա կատարվում, բայց հասկացա, որ այդ աղջիկներից մեկի հետ սենյակում եմ, մենակ, ես ու այն աղջիկը, ում հետ հերս էլ էր եղել, իսկ այդ աղջիկը չէր էլ ուզում գար հետս, պատկերացնում ես, որտև սիրում էր հորս, զարմանալի է, չէ, հիմա ծիծաղալու ա թվում, բայց այն ժամանակ ուզում էի փախնել պատվանից, ու տենց էլ կանեի, եթե չվախենայի հորիցս։ Էդ էր հորս նվերը, իսկ մի սորը պատմում էր մամային այդ մասին, հնեց էլ հպարտանում էր, դե մաման էլ խրախուսում էր հորս արածը, ծիծաղում էր, ուրախ էր, հայ ընտանիքի մայրը։ Իսկ ես մի քանի օր տաքություն ունեի, չգիտեմ էլ ինչից էր, կարող զզվանքից էր, որ մեծացել էր հորս հանդեպ, բայց այն ժամանակ ես փոքր էի ու չէի զգում, որ այդ ատելությունը, ամեն օր պարկում էի քնելու ու մտածում էի, թե երբ եմ մեծանալու, մեծանամ, որ փախրեմ այդ տնից, այդ մարդկանցից, մորիցս, հորիցս, ու ես հաստատ երջանին կլնեի։ Մենակ երջանկության մասին եմ երազել, մի քանի վայրկյան երջանկության։ Վերջ, վերջ, Ալո ջան, հանգստացիր է։ Համպիրի, իսա դեղ վերին։ Հիմա հանգստացեք, ամեն ինչ լավ կլինի, խնդրում եմ, միատ ձեզ հավաքեք։ Գնանք, գնանք։ Աջի, Աջի, Ալա ջան, խնդրում եմ, միատ սա խնդրում եմ,
Օգրես։ Արի բարձրացի, բարձրացի, լենս գինատ ազատ շնչի, լենս գիրը այդ ապրս, հետ գինան միտ, ահում, նմատ ահում դու շնչի։ Ուրենք դստեր, կնանք, մի բան անենք, ոստիկանություն զանգենք, ոստիկանություն զանգենք։ Հա, որ պետք է ես զանգել եմ, ինքը կզանգի ոստիկանություն։ Ուրիշ մարդիկ են խառնել, հանգիստ եղե, կգտնեն։ Լսում ես։ Բայց ովքեր են։ Դե։ Բայց զանգել եք ոստիկանություն հաստատ։ Հա, ով որ պետք է զանգել, այս անձամբ չեմ զանգել, բայց շատ վստահելի մարդ է։ Սկզբից գոգոյին չհավատացի, հետո զգացի, որ ինչ որ նորմալ բան է տեղի ունենում ու զանգեցի, հանգիստ եղե, հա։ Չեմ հասկանում, ես չհասկանում։ Մենք ամենակ կարանք սպասենք, մենք հոչենք դուրս գալու փողոց։ Ես ոս նստեմ ես թե սպասեմ իմ երեխեն են, ես իմ ում ձերքն ա։ Ես էլ եմ անհանգիստ, կգտնենք, ամեն ինչ լավ կլինի, պետք ա սպասենք, մենք ոչ մի բան չենք կարա անել։ Ես կգժվեմ, լավարդ ես կգժվեմ, գիտես։ Հաշտաց Հալաջան։ Մտքովս ամեն ինչ աստում է, ինչ չեմ ասկանում, սախ ես եմ մեղավոր, գիտես, ես եմ մեղավոր, հեն էղղես չեր ուզում քաղաք գար, ես տիպեցի մորգը քաղաք, չեր ուզում ինչի ստիպեցի է։ Ալանը բեր չաշտ ու հանգստացի։ Սինճակատարով։ Լսուս, կներեք մամասը էլի, մի վարկեն։ Ջուրտան այլով։ Հա, մամջան, բայց ես իմա չեմ կարական։ Դե մի կերպ համոզի, որ մնա քո մոտ։ Ես ուշ եմ վերջացնում։ Ասա, որ մի քանի օր կմնա քո մոտ ու… Դե մի կերպ ասա, չգիտեմ։ Լավ։ Մանեն ինչքան հեռու մնա տանից, այնքան լավ։ Մինչև տեսնեմ ինչ եմ անում այդ անասունի հետ։ Մի աղջիկ կար։ Լիաննան։ Սիրուն սև աշկերով, սև մազերով։ Համասանի եմ հետա ուսանողներից էր։ Մտում է լսրեմ, ոնց որ ինչ չտենար։ Մեր կուրսի երեխեքը հիմնականում հարուստ երեխեք են, ամեն օր նոր շորերով, նոր կոշիկներով։ Կամ չուներ, կամ էլ իրաց նման թիտիշ չէր, ինքը ուրիշ էր, չկնաղ, բարի, առաջին կուրսում է այդ ժամանակում։
մեր վերջի կրոնցունովը։ Ես գում էի, որ ես ամարդ գա, ու Հելյանիս չեմ տեսնի։ Ու հետ իմ համար սարսափելի էր։ Գիտես, ես սիրահարվել էի։